Այսօր հունիսի 13-ին ազգային ժողովը 66 կողմ ձայնով հաստատեց Հայաստանի 2012-ի պետբյուջեի տարեկան հաշվետվությունը։ Ընդդիմությունը, ՀԱԿ-հոիդան և ժառանգությունը դեմ քվեարկեցին։ Դեմ քվեարկեց նաև այլ ընտրանքային բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Պետբյուջեի կատարողականի քննարկումները ազգային ժողովում քննարկվում էր մարտի 29-ից մշտական հանձնաժողովների նիստերում և այնուհետ ազգային ժողովի լիագումար նիստում, որն ավարտվեց 3։ ՄԱԿ-ի Պարենի և Գյուղատնտեսության կազմակերպության ՖԱՕ-ի տվյալների համաձայն Հայաստանը 1990-92 թվականներից մինչև 2010-12 թվականներն ընկած ժամանակահատվածում նվազեցրել է սովյալների բացարձակ թիվը։ Հայաստանը աշխարհում այսպիսի արդյունք արձանագրած 18 երկրների շարքում է, ինչպես Ադրբեջանը, Վրաստանը, Թուրքմենստանը և այլն։ Այս երկրները ճանապարհ են հարթում դեպի բարեկեցիկ ապագա։ Նրանք ապացույցն են այն բանի, որ ուժեղ քաղաքական կամքի, համակարգման և համագործակցության օգնությամբ կարելի է հասնել սովի արագ և շարունակական նվազեցման, ասել է ՖԱՕ-ի գլխավոր տնօրեն Ժոզե Գրացիանո դա Սիլվան։ Ջավախահայ նախկին քաղբան տարկյալ Վահագն Չախալյանը դատի է տվել Վրաստանի նախագահ Միխեիլ Սաակաշվիլի, նախկին վարչապետ Վանո Մերաբիշվիլին, Սամցխե Ջավախքի նախկին մարզպետին ու պատգամավոր Գոգա Խաչիձեին։ Նախ այսն արդեն ներկայացրել է և 30 օրից նրանք պատասխանեն, գործը քննության առնվելու է, թե ոչ։ Վահագն Չախալյանը, որը ձերբակալվել է 2008-ին և համաներման պազատ արձակվել 2013-ի հունվարին, մտադիր է պայքարել մինչև վերջ, վերականգնելու իր խախտված իրավունքները։ Նրան մեղադրում էին հանրային կարգը խախտող զանգվածային միջոցառումների կազմակերպման, խուլիգանության և զենքի պահպանման մեջ։ Հունիսի 14-ից երթևեկելի կլինի Լենինգրադյան փողոց Ծիծեռնակաբերդի խճուղի ճանապարհահատվածը։ Զուգահեռաբար ավարտական փուլ է թևակոխել նաև Իսակովի պողոտայում կառուցվող կամրջի շինարարությունը։ Նախագծերն իրականացվում են Լենինգրադյան փողոց Իսակովի պողոտա և Ուննեցի Ռուբինյանց փողոցներն իրար միացնող ճանապարհների շինարարության շրջանակում, որի նպատակը քաղաքի կենտրոնական փողոցների բեռնաթափումն է։ Իրական փողերը բյուջեից լափում են որոշ մարդիկ, և մենք ոչ մի քայլ չենք անում։ Այսպես չի լինի։ Ինչ են ասում այդ չինովնիկները, երբ ասում եք, որ 100 միլիոն, 200 միլիոն յուրացրել եք։ Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ Civilnet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ և հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։